عارف اذا زارجل هتا بورتر اسبانيا از غتوم مم از جاي جوغوبي اسك غاغيك ملكونيان نري نمان بادغامور نري هاركاويتسان باراغايوم از جاي ناخوري شينكي ديمات هما كاسم انشو هم ايتپس ارتايت اورتف سبتمبري 13-ին հրապարակվեց մի հաղորդում որից մի կտնոր կընթերցեմ գագիկ մելքոնյանների շխող քաղաքացիական պայմանագրից որը ասել է հետեւյալ միտքը Արցախցիները թող այստեղ ապրեն, աշխատեն, բայց մեր երկրի գործերին չխառնվեն, իրենց հյուրի նման թող պահեն, ոչ թե ուզենան տանտեր դառնալ, 20 տարի տանտեր են եղել։ Սա, գիտեք, ընդհանրապես ոչ միայն հայի, հայաստանցու կողմից չէր կարող ասվել, սա նաև չէր կարող ասվել բանական մարդու կողմից։ Վերջին անգամ նման հայտարարություն ես լսել եմ 2023 թվականի Արցախի դեմ վերջին պատերազմից ցեղասպանական գործողություններից առաջ, երբ Ալիևը հայտարարեց, որ հայերը կամ Արցախում ապրում են մեր օրենքներով, յուրի նման կամ մեր տնից պիտի դուրս գան, եւ հիմա սրանք էլ փաստորեն Ալիևի հայաստանյան տեղապահներն են։ Սեպտեմբերի 13-ին ես արդեն Հայաստանում չէի գտնվում եւ հենց այդ օրը արձագանքելու հնարավորություն չեղավ նորեն վերադարձել Հայաստան եւ ուզում եմ արձագանքել նվերի տեսքով Գագիկ Մելքոնյանին։ Մտածում եմ ինչ նվիրեմ այս մարդուն, շատ երկար ասած մարդուն, որովհետեւ սրանք մարդկային խոսքեր չեն, որ ասվել են արդեն ասցի, եւ հիշեցի 2013 թվականի մի ակցիա, որը էլի էստեղ տեղում արել ենք, այն ժամանակվա իշխող կուսակցության մի անդամ, որի անունը չեմ տա, որտեղ մահացած այդ մարդը, հետաքրողները կարող են իմանալ, եզդերի մասին էր նման որակի մի հայտարարություն արել, եւ մենք իրեն նվիրել էինք այնինչ այսօր ես նվիրելու եմ Գագիկ Մելքոնյանին, եւ նվերը դու ծրարի մեջ չի տեղավորվի, որտեղ խնդիր կա։ Ես Գագիկ Մելքոնյանին նվիրելու եմ թուրքական զուգարանի թուղթ, պայմանով, որ այնինչ որ ինքը ասել է արցախցիների մասին, դա մարդկային խոսք չի, եւ սովորաբար այդ գործողությունից հետո հենց սա է օգտագործվում, ուստի ես ծրարի մեջ դրա մի փոքր մասն եմ տեղավորել, ներեգություն, մի փոքր մասն եմ տեղավորել, եւ ինչպես նաեւ ինչպես քաղաքականներն են պնդում, երբ ինքը թիկունքի պետ ա եղել բանակի, բանակը չի ունեցել, բանակում զինվորները չեն ունեցել անհրավարտիկներ, կամ ինչպես քաղաքական լեքսիկոնով ավելի ճիշտ է, տրուսիկ չեն ունեցել, դու գոնե քաղաքականները պնդում են չեն ունեցել, ես նաեւ ծրարում տեղավորել եմ մի տրուսիկ իրենց համար, ես կարծում Մելքոնյան Գագիկը փոխանցի Վագն Ալեքսանյանին, ինքը ամենակարիքավորն է այդ առումով, իսկ զուգարանի թուղթը անպայման թող օգտագործի արցախցիների մասին խոսելուց հետո։ Գնանք այստեղ ընդունարանում նամակների բաժին կա, կփոխանցենք եւ հուսանք, ու վստահ եմ ինքը օգտագործի։ Ես զարմանում եմ, որ այս մարդը իբր մասնակցել է Արցախի ազատագրմանը, բայց արցախցիների մասին նման կերպ արտահայտում, եւ քաղաքականների բացահայտումից հետո էր փաստորեն հասկանալի, թե ինքը ինչ էր անում Արցախում, հետո թիկունքի պետ նշանակվեց, թե ռուսիկ երևի թե պատերազմ ամենահարմարն է գողանալ։ Մելքոնյան Գագիկ եւ Վագն Ալեքսանդրյան իրենց նվերը կստանան։ Մերսի, այսքանը, ես կարծում նաեւ նախորդ կամ նախկին իշխանություններին պետք է հարցնել, թե այս մարդը ինչ էր անում պաշտպանության նախարարի, փոխնախարարի պաշտոնում, բացի ռուսի գողանալուց իրար։